Տիկին դատախազ, դուք բավականին երկար ներկայացրեցիք ապօրինի ծագման գույքի եւ համայնքներին վերադարձված տարբեր հողատարածքների մասին։ Ես պրակտիկ եւ երկու օրինակով ուզում եմ ձեզանից հետաքրքրվել, արդյոք այդ գործերի հետքերով գնացել եք եւ արդյոք այդտեղ որևէ կոռուպցիոն բնույթի կասկածահարույց որևէ բան հայտնաբերել եք։ Խոսքս վերաբերվում է ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյանի տան մասին։ Հովիկ Աբրահամյանի տունը գտնվում էր արգելանքի տակ։ Այդ ոնց եղավ, որ արգելանքը ոնց հանվեց, ոնց վաճառվեց, ինչ հանգամանքներում, եթե դա գտնվում էր դատախազության ուշադրության կենտրոնում եւ իրավապահների կողմից արգելադրված էր։ Երկրորդ, Golden Palace հյուրանոցը, իհարկե նվիրատվությամբ, ես դրա մասին ամեն անգամ խոսում եմ, նվիրատվության ճանապարհով պետությունը վերցրել է 15 միլիարդ 800 եւ այլն դրամով։ Այսինքն այդքան է գնահատվել պետության կողմից նվերի գինը։ Բայց այդ նվերը 2.5 տարի հետո 5 միլիարդ դրամով է վաճառվել, ընդ որում վաճառվել է մարելու տարբերակով։ Ամեն տարի մի միլիարդով պիտի գործարարը մարի, մյուս տարի լրանում է վերջնաժամկետը։ Այսինքն ուզում եմ հասկանալ այստեղ պետության ահռելի կորուստը, որ կրել է տվյալ դեպքում, արդյոք դատախազության կողմից որևէ կերպ ուշադրության արժանացել է։ Երրորդ հարցս վերաբերում է հայտնի այն գործին Սամվել Վարդանյանի, որի մասով բոլոր պետական պաշտոնյաներին իրավասու ես ուղղում եմ։ Սամվել Վարդանյանը ավտոբուսի մեջ վիրավորեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության արդեն նախկին պատգամավոր Հակոբ Ասլանյանին։ Վիրավորանքի համար արդարացվեց, խուլիգանության համար պատժվեց, ընդ որում հրատապ կալանքի տարակ, հետո դրանից հետո տնային կալանքի ենթարկեցիք Սամվել Վարդանյանին իր վարքի համար, իր ցուցաբերած արարքների համար, բայց Սամվել Վարդանյանին խոշտանգելու, ծեծելու, նսեմացնելու նրա արժանապատվությունը բռնության ենթարկելու մասով այդ գործը ոչ տեղից չի շարժվում։ 1 տարի քննություն է գնում։ Օրեր առաջ ես նույն հարցը տվեցի քննչական ծառայության ղեկավարին, ասում է քննություն է գնում։ Մի տարի քննում են ու նույնիսկ չասեց, որ գործով կան մեղադրյալներ։ Տիկին դատախազ, դուք Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ օրինականության երաշխավորն եք բոլոր գործերի նկատմամբ։ Այսինքն այն գործողությունները, որոնք որ իրականացնում է քննչական ծառայությունը, դրա օրինականության պատասխանատուն առաջին հերթին դուք եք։ Իհարկե դուք իրենցից եք պահանջում։ Այնուամենայնիվ հիմա որքանով է օրինական, որ 1 տարի շարունակ այդ զինված բանդիտները, ովքեր որ մահակներով զինված են եղել, դիմակավորված Երևանի բանուկ թաղամասում հարձակվել են ոստիկանների հսկողության տակ գտնվող քաղաքացու վրա, խոշտանգել ծեծել են ու ոչ մեկ չգիտի ովքեր էին, չեն կարողանում բացահայտել։ Էսա օրինական քննությունը։ Եվ վերջին հարցս, որ էլի ուղղել եմ նաև քննչական ծառայության ղեկավարին, դուք մոտ 1 ամիս առաջ եկաք ազգային ժողով մեր գործընկերներից 2 հոգու անձեռնամխելիությունից զրկվեցին մեր 2 գործընկերներ ձեր միջնորդության հիման վրա եւ հիմա մենք ունենք մի իրավիճակ, որ երկար ձգվող նախաքննությունը ըստ էության խոչընդոտում է падգամավորի գործունեությանը։ Падգամավորի ելք ու մուտքը արգելվում է, ինչ որ քննիչ որոշում է ինքը որոշի այդ պահին հարմար է իրեն թե ոչ, այսինքն ինստիտուցիոնալ առումով եմ ցանկանում, որ դուք արձագանքեք այս հարցին, որևէ քննիչ առաջնային մանդատով օժտված падգամավորի գործունեությունը խոչընդոտելու ինչ իրավասություն ունի, որքան էլ որ նա կասկածվում է որևէ հանցանքի մեջ, որքան էլ նա ներգրաված է հանցանքի մեջ որևէ դրվագով եւ անկախ ամեն ինչից կա անմեղության կանխավարկած եւ կա նաեւ ժողովրդի մանդատի իրացման խնդիր։ Այս շահերի Այս դեպքում շահերի բախում չի, բայց բուն իմաստով գործողությունը հենց այդ բախման մասով ես ուզում եմ դուք ինստիտուցիոնալ պատասխան տաք, ինչու կարող է խոչընդոտվել падգամավորի գործունեությունը որևէ քննիչի կողմից։ Շնորհակալություն։ Խնդրեմ գլխավոր դատախազ։ Շնորհակալություն տիկին Թովմասյան հարցերի համար։ Հովիկ Աբրահամյանի տան մասով ընթացիկ վարույթ կա եւ այդ վարույթի վերաբերյալ այո 3 տարի Այո։ Եվ եթե ձեզ թափառույթի վերաբերյալ որևէ տեղեկատվություն հետաքրքրում է, կարող եք գրավոր դիմելու ստանալ, բայց հաշվի առեք, որ տեղեկատվությունները շատ փակ են եւ ես ավելի քիչ եմ հանդիպում լրատվամիջոցներում նախաքննական գաղտնիքի
տվյալների առկայություն, ինչը ինձ ուրախացնում է, դա նշանակում է, որ նախաքննական մարմինները շատ ավելի ուշադիր են իրենց կողմից առկա տեղեկատվությունը, իրենց կողմից մշակված տեղեկատվությունը օրենքով սահմանված կարգով պահպանելու եւ հետագայում արդեն դատարան ուղարկելու փուլում հրապարակելու մասով, ուստի ընթացիկ վարույթ կա, այդ վարույթի մանրամասները բնականաբար չեմ կարող ներկայացնել եւ չեմ ներկայացնի, որտեղ նախաքննության փուլում է գտնվում։ Նվիրատվության մասով կցանկանամ մի ընդհանուր դիտարկում անել։ Դուք նվիրատվություն եզրույթն եք օգտագործում, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Խոսքը պատճառված վնասի կամ հնարավոր վնասի վերականգնման մասին է։ Մենք նմանատիպ իրավիճակներ ելի ունենք։ Օրինակ բոլորովին վերջերս քրեական մեծ վարույթի շրջանակներում մի քանի միլիարդ արժողությամբ գույք կրկին վերադարձվեց պետությանը եւ կողմը գրել էր, որ քանի որ անցել են վաղեմության ժամկետները համաձայն է իր նկատմամբ վաղեմություն կիրառելու եւ ցանկանում է նաեւ պետությանը պատճառված վնասը վերականգնել։ Դրա դեպքում վնասը վերականգնվել էր գույքային արտահայտմամբ։ Ոստի ձեր կողմից նշված իրավիճակը եւս մեխանիկական նվիրատվություն չի, եւ այստեղ դուք կորուստ բառը օգտագործեցիք։ Ճիշտ ասած, այս ընթացքում ես ոչ մի անգամ այդ վճարումների հետ կապված, տարաժամկետ վճարումների հետ կապված կոռուպցիոն դրսևորման չեմ հանդիպել։ Եթե նմանատիպ տեղեկատվություն ունեք, խնդրում եմ մեզ փոխանցեք, որովհետեւ կարծես թե պետգույքի կառավարման կոմիտեն էլ չի ահազանգել, որ վճարումների հետ կապված ինչ-որ ուշացումներ կամ չկատարումներ կան։ Այս մասով չեմ կարող ասել, որովհետև չեմ տիրապետում տեղեկատվությանը հասկանալի պատճառներով, մենք պետգույքի կառավարման կոմիտեի գործառույթները չունենք, բայց մենք կոռուպցիոն ամեն դեպքում ահազանգեր այս իրացման հետ կապված չենք ստացել։ Սամվել Վարդանյանի մասով տիկին Թովմասյան, այստեղ ինստիտուցիոնալ մի խնդիր կա, որը կցանկանայի նաև այդ հարցը բարձրացնել։ Մենք դեռևս չենք ստացել փորձաքննությունների եզրակացությունները։ Եվ այս ձգձգվող փորձաքննությունները շատ հաճախ այդ ինձ ուղղված սուր հարցադրումների պատճառներն են, եւ ձեր կողմից նշված վարույթն էլ դեռևս երկու առանցքային փորձաքննություն կա, որի եզրակացությունը ստանալուց հետո նոր հնարավոր կլինի ամբողջական պատկերացում կազմել եւ հարցադրումներին պատասխանել։ Ուստի այս առումով, երբ որ կստանանք եզրակացությունները, կկարողանանք արդեն մենք էլ եզրահանգումներ անել եւ դրա վերաբերյալ նաեւ հանրային տեղեկատվություն փոխանցել, հաշվի առնելով հարցի կարևորությունը եւ հանրային հետաքրքրությունը հարցի նկատմամբ։ Նաև առիթն օգտագործելով կխնդրեի փորձաքննությունների ժամկետների մասով պատգամավորական նախաձեռնությունների շրջանակում գուցե ինչ-որ մտագրոհներ անել եւ եթե դրա անհրաժեշտությունը կա մենք էլ կմասնակցենք, որտեղ այս ժամկետները մեզ շատ են անհանգստացնում եւ շատ դեպքերում հենց մեզ քննադատելու, հենց ինձ քննադատելու պատճառ են դառնում, երբ որ մենք այս փորձաքննությունների նկատմամբ չունենք ժամկետային եւ որևէ այլ վերահսկողության գործառույթներ։ Իհարկե ունենք տարբեր հանձնարարականներ եւ երամսյա ժամկետը մեկ անհանգստացնում ենք փորձագիտական մարմիններին հիշեցնում ենք, բայց դրանից կարծես խնդիրը ամբողջական չի լուծվում։ Ենթադրում եմ վերջին հարցն էլ կապված էր խափանման միջոցների հետ։ Այստեղ բախում չկա շահերի, որովհետեւ մի կողմից քրեադատավարական ընթացակարգով ընտրված հարկադրանքի միջոց է մեղադրյալի նկատմամբ, անձը չի կասկածվում, անձը մեղադրվում է, եւ այստեղ գործունեության խոչընդոտի տեսանկյունից, եթե որևէ, իսկ մենք նման իրավիճակներ շատ ունենք, եթե որևէ պատվիրակության կազմում անձը իր պարտականությունները կատարելու համար նույնիսկ երկրից դուրս պիտի մեկնի, մենք ստանում ենք ազգային ժողովի պաշտոնատար անձի կողմից, ազգային ժողովի նախագահի կողմից գրություն եւ դրա հիման վրա թույլ ենք տալիս, որ անձը իր երկրի սահմանով տեղաշարժվելու իրավունքն իրացնի, որտեղ հասկանալի է, որ երկրի ներսում մենք չենք խոչընդոտում իր տեղաշարժը, խոսքը երկրից դուրս գալու մասին է, եւ այստեղ որևէ բախում չկա։ Ասածս շատ հեշտ է ստուգել, բավարար է նայել օրինակ պատգամավորներից Արմեն Գևորգյանի գործողումների ժամանակացույցը եւ իր նկատմամբ ընտրված խափանման միջոցը յուրաքանչյուր դեպքում դատախազություններ չի խոչընդոտում։ Պես որ այստեղ կարծում եմ մենք գործունեության խոչընդոտի մասով մի փոքր թյուրըմբռնում ունենք, մենք չենք խոչընդոտում, մենք պատշաճ վարքագիծն ենք ապահովում մինչ դատական վարույթում եւ գործը չի ձգձգվում։ Տիկին Թովմասյան առաջիկամ կուղարկվի դատարան 20 օր առաջ եմ եղել ազգային ժողովում։ Կարծես ոչինչ չմոռացա, չէ՞։ Շնորհակալ եմ։ Մինչև տիկին Թովմասյանին արձագանքի իրավունք տալը ընթացիկ հարցը լի խաբած երկումից մատնանշած աստիկ նշանակվել են փորձաքննություններ, պարզապես եթե հնարավոր արձագանքի ժամանակ նաև նշեք ինչ բնույթի փորձաքննություններ են նշանակվել, խնդրեմ տիկին Թովմասյան։ Շնորհակալություն։ Տիկին դատախազ, ես էլ փորձեմ հերթով արձագանքել ձեր պատասխաններին։
ասում եք, որ նախաքննական գաղտնիք է Հովիկ Աբրամյանի տան հետ կապված գործընթացը։ Նայեք, 3 տարի շարունակ եւ ավել, գուցե չեմ ուզում հստակ ասել, որտեվ լավ չեմ հիշում, մոտավորապես եմ ասում, քրեական գործը քննվում է։ Եվ ես ընդհանրապես հարցնում եի մեկ դրվագի մասին, ես նախաքննական գաղտնիք չէի ուզում։ Ոնց է հանվել արգելանքից այդ տունը, եթե գտնվում էր արգելանքի տակ։ Ինչ հանգամանքներում, որովհետև սա շատ կարևոր է հենց գործի մասին հանրային պատկերացումների մասով, այսինքն նաև իրավապահների գործողությունների ազնվության մասով։ Եվ ոնց է լինում, որ ես ինչքան չեմ ուզում ուղղակի իմ ունեցած տեղեկությունը ձեզ փոխանցել, վստահաբար դուք ավելին գիտեք, բայց ոնց կարող եք գիշերում արգելանք հանվի։ Եվ երկրորդ, նախաքննական գաղտնիք էլի ձեզանից չեմ ակնկալում, ես ընդհանրապես ասում եմ, դուք ինձ բացատրեք գործի էությունը։ Նախաքննական գաղտնիքի տակ 3 տարի թաքնված է իրավապահ համակարգը։ Տարաժամկետ վճարումների մասով Golden Palace-ի հետ կապված իմ հարցը տարաժամկետ վճարումներին չէր վերաբերվում։ Իմ հարցը վերաբերում էր պետության կրած վնասին, որ պետությունը նվիրատվություն է ստացել 15.8 միլիարդ դրամ, բայց վաճառել է այդ գույքը 5 միլիարդով։ Հիմա պետությունը օգտվել է թե դուժել է այս թվաբանության մեջ։ Սրա մասին էի խոսում, եւ արդյոք այստեղ կա որևէ ձեզ իրավաբանորեն հետաքրքրող հարց։ Օրինակ ինձ մոտ առաջանում է այդ հարցը. ինչ հանգամանքներում, ինչու հենց այդ գործարարին, որը 2 գործերով էլ, իմ նշած 2 գործերով էլ հենց ինքն է անցնում, ինչու հենց այս դեպքով եւ ինչու 15.8 միլիարդանոց գույքը նա կարողանում է գնել 8 միլիարդով, 5 միլիարդով, ներողություն։ Հիմա եթե ասեն, որ չի վաճառվում, բայց դեպքում այսինքն պետությունը ուռճացված գներով է նվիրատվությունը ստացել, եթե նույնիսկ վնասի վերականգնումն էլ հետնա։ Էլի չի տեղավորվում թվաբանության մեջ։ Ինչ վերաբերում է պատգամավորի գործունեության խոչընդոտմանը, տիկին դատախազ, ես հասկանում եմ, կա ընտրված խափանման միջոց, բայց այդ խափանման միջոցը վերին աստիճանի ճշմարտությունը չէ, դրա հենց դրա մասին է խոսքը։ Ես Տարոն Մարգարյանի մասն եմ հարցնում, դուք ասում եք Արմեն Գևորգյանը երկար գնացել է տարբեր տեղեր, բայց Տարոն Մարգարյանը քանի անգամ է գնացել։ Չեն բացում սեկտը այդ մարդու։ Սրա մասին էր խոսքը, որպես գործընկեր ինձ հետաքրքրում է իր հարցը։ Այսինքն տարբերակված մոտեցում կա իր մասով, որ մի հատ էլ երկրորդ անգամ եկակ դատախազ որպես արդեն միջնորդություն ներկայացրեցի։ Ինչ նախնդիր է իր մասով։ Ես ուզում եմ դա հասկանալ եւ ուզում եմ, որ մենք մեկընդմիշտ վերջ տանք падգամավորի գործունեության խոչընդոտման ցանկացած դրվագի, այդ թվում եւ քննիչի կողմից։ Եվ ելի եմ կրկնում, ես օրինակ քննիչի գործողություններ կամ որևէ քննիչի գործողություն վերին աստիճանի ճշմարտություն չեմ համարում դատարաններում այդքան արդարացումների փաստարկները կոչելով։ Եվ Սամվել Վարդանյանի մասով։ Ես չգիտեմ դուք ինչ քննություն եք, ինչ փորձաքննության մասն է խոսքը, ես ունեմ լուսանկարներ, կարող եմ ձեզ ցույց տալ, որ իրեն ծնկաչոք, տիկին դատախազ, ծնկաչոք խոտերի վրա են նստացրել։ Հա։ Այսինքն ակնհայտորեն ծնկաչոք վիճակում նսեմացրել են իրեն, տաբատը իջեցրել են, թքել են վրան, ծեծել են, խոշտանգել են, այսինքն դրա ինչը պիտի էլ փորձաքննվի, դրա մասով ինչ անհասկանալի բան կա, որ մինչև հիմա մի տարի շարունակ Երևանում գործող բանդիտները չեն բացահայտվում։ Դա հանցախումբ է եղել ակնհայտորեն։ Եվ այդ հանցախումբը գործել է ազատ, բանուկ մասում։ Շնորհակալություն։ Խնդրեմ իմ գլխավոր դատախազ, տեղեկացնում նաև Տիկին Թովմասյան ամենայն հարգանքով ցանկացած իրեղեն ապացույց կրկին առանձին ուսումնասիրության կարիք ունելի, անկախ նրանից ինչպիսի էմոցիոնալ տպավորություն ենք առաջացնում։ Շնորհակալություն, Տիկին Թովմասյան, ձեր նշած հենց շտաբատների Պարոն Մինասյան, խնդրում եմ, ես ձեզ հնարավորություն կտամ եւ հարցի եւ ելույթի։ Չէ, ելույթ չեմ ուզում, ելույթ արժեմ, բա ամբիոն համեցեք տիկին դատախազներություն։ Շնորհակալություն։ Կարամ ես որոշեմ, շնորհակալություն Տիկին Թովմասյան։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ ստիպված եմ արձանագրել, այո, նկարի վրա կարող է լինի պատկեր, բայց այդ պատկերը ընդհանրապես դիտարկվում է որպես իրական ապացույց, որը պետք է ուսումնասիրել այլ ապացույցների հետ միասին։ Ես ձեզ հավասար հետաքրքրված եմ ցանկացած քրեական գործի ավարտով։ Դրա համար այս իրավունքի գերակայությունը պետք է ապահովենք եւ դատախազությունը պետք է գործի, ինչպես դուք նշեցիք, օրինականության սկզբունքի ապահովման հիման վրա, որպեսզի որևիցե մեկը չհայտնվի պատահաբար կամ ոչ իրավաչափ, այնտեղ որտեղ չպետք է հայտնվի։ Խնդրեմ, Տիկին գլխավոր դատախազ պատասխանեք։ Տիկին Թովմասյան, հենց ձեր նշած հարցի շուրջ է քննությունը։
Հովիկ Աբրամյանի տան մասով այդ նույն արգելադրման հետ կապված։ Ուստի ելի եմ կրկնում կա քննություն եւ քննությունը ունի հանգամանքներ, որը պիտի պարզաբանի։ Ես չեմ ասելու այն, ինչ որ դուք հիմա գալու եք ինձ լսել, շատ լավ պատկերացնում եք, որ հենց քննությունը դրա մասին է եւ ցանկացած տվյալ, որը ես հիմա կասեմ, խանգարի քննությանը։ Դրա համար ընդհանրապես վերահաստատում եմ, որ կա նախաքննության փուլում գտնվող վարույթ եւ քննությունը հենց ձեր կողմից նշված հանգամանքն է ներառում մի շարք հարակից հանգամանքների հետ միասին։ Գույքի տնօրինման հետ կապված Տիկին Թովմասյան, մենք լիազորություն չունենք որոշելու, թե գույքը ոնց պետք է տնօրինի։ Մեզ կոռուպցիոն դրսևորումների հետ կապված հաղորդումներն են, որ հիմք են տալիս կոնկրետ ուսումնասիրություն իրականացնելու։ Կրկին, եթե դուք որևէ պարզաբանման անհրաժեշտություն եք տեսնում, կխնդրեմ Պետգույքի կառավարման կոմիտեից ճշտեք, թե գնահատումը ինչ տրամաբանությամբ է իրականացվել, եւ եթե մտահոգություններ ունեք, խնդրում ուղղակի ուղարկեք մեզ։ Մենք ստուգողական գործողությունների արդյունքում կհասկանանք կոռուպցիոն գործառույթներ կան թե դրսևորումներ կան թե չէ եւ մեր գործառույթների շրջանակում ձեզ կտեղեկացնենք։ Պարոն Վարդանյան, իմ ձեռքի տակ կա փորձաքննությունները, որոնք որ նշանակված են։ Դրանք դատակենսաբանական, դատագենետիկ եւ դատահետքաբանական փորձաքննություններն են, ինչու, որովհետեւ անձը նշել էր, որ թքել են իր վրա, թքի արկայությունը պարզելու համար հագուստին, Տիկին Թովմասյանը ցույց տվեց խոտի ենթադրաբար գույնով ներկված տաբատ, որը այստեղ հետքաբանական փորձաքննության առարկա է, այսինքն մեզ այս 3 ուղղություններով մինչև պատասխան չստանանք, Տիկին Թովմասյան մենք լուսանկարը չեն կարող հիմք ընդունել եւ պնդել, որ հետքը առաջացել է հենց այն մեխանիզմով, որով որ անձն է պատմում։ Քրեական արդարադատությունում միանշանակ հեշտ չի այդ հարցը։ Դրա համար 3 փորձաքննություններ են, որոնք, ինչպես ես նշեցի, դեռևս եզրակացությունները ստացված չեն եւ նշանակվել են 2024 թվականի մայիսի 15-ին։